Կները կլի անցնենք նորից այդ թղթին, էլի այդ թղթի առաջի կետում տենց է ասում։ Հետո ասում են, հարցնում ենք ռուսին, ասում ասում ենք Լավրովի պլանին։ Հետո հիմա մի տարի հետո կլինի, մի քանի ամիս հետո լինի, որ Մեղրու ճանապարհի հարցը լինի, նորից անդրադառնալու են այս թղթին։ Ասել են, էս է, բայց նյութ կետն էլ սենց է։ Հիմա ասում ենք, էս է, էս թուղթը, էս պահին, իրանք խախտում են կատարում։ Ոչ մի մեկը դրա մասին չի խոսում, չոթը սաղ լռել են, դե հասկանում ենք բանակցողը ռուսն է, ռուսին էլ ինքն էլ ավտարիցետ է, ստեղծ է մեր հայերի համար, որ ինքը ավտարիցետ է, թող իր ավտարիցետը պահի։ Սա կոնկրետ ասենք հայաթափության խնդիր է ստեղ։ Մենք լավ գիտակցում ենք, որ ճիշտ է, չեն գնում պատերազմ, նենց չու ասում ենք պատերազմ ենք, կամ ես իմ, գիտենք, որ պատերազմի արդյունքում ավելի մեծ ցնցումներ կլինի մեր քաղաքի, մեր բնակիչների համար։ Եթե կարանք, կարանք ավելի շուտ կգնա։ Մենք կարանք կռվենք, բայց ասում ենք բանակը իրատեղի լինի, մերտտեսություն իրատեղի լինի, հզոր լինի, իրանց ցուցի։ Ես այսօր Եթե մի տարբերակ կա, որ տարբերակներ կա, առաջի տարբերակ, երկրորդ, երրորդ, եթե տարբերակներ կա, որ իշան մեր ժողովրդի անվտանգության, ասեք, դե ես մի տարբերակ ասեմ, ես մի տարբերակ ասեմ, էլի, երկու ամիսով պահում են, մի քանի օկրո կարի, հավաքենք սեղանի շուրջ, ումը պետք է գնանք հանդիպենք, Ես մի տարբերակ ասեմ, ասել են պաշտպանության նախարարը գալիս է։ Պաշտպանության նախարարը ես Գորիսում հանդիպել եմ, խոսացել եմ, շուրուխ ու հարց կա այնտեղ։ Մի հատ քարտ էլ ճարեցի, պիլատուեցի գողապետին, ես եկա։ Եթե չէ ես շուտ եկա, ժամը 8-ին պետք է ստեղ։ Այս քինիկ նստեք։ Հիմա կարանք նստենք մենք սեղանի շուրջ, խորհրդակցենք, տեսնանք ու մենք կանչելու, որ մենք հարց արտանք, իրանք պատասխանեն։ Ես ձեր հետ եմ։ Դե լավ, ես մի տարբերակ ասեմ, էլի, հա։ Եթե ասում խորհրդամիության սահմաններ, խորհրդային Հայաստան, խորհրդային Ադրբեջան, Արտաշեն մեկ էլ մի քանի փողջը գույգյուղ էր կար, որ անկլավ գտնվում էր իրանց տարածքի մեջ։ Հիմա մեր ձերքին չէ, իրանց ձերքին է։ Մենք այդ տարածքներում հիմա հայ չունենք ապրող։ Հնարավոր չէ տարածքները փոխանակած մեր ստրատեգիական բարձունքների հետ։ Տարբերակ եմ ասում, աշխատեք այդ ուղղությամբ։ Դե եթե գնանք հաստանանք, էլի քեն, օրինակ, այնոր ասում եմ, այն գլխից ոնց որ ասեն, քի չեն նենց անում։ Այսօր բանակցությունները խիա այն փուլում, որ կոպիտ ասած թուրքը որտեղ ուզում է այնտեղ անցնում։ Ոչ թե գծերով, այլ որ բարձունքներում ուզում են այնտեղ անցնել։ Բայց այս հարցը լուրջ է, ça մեր հետ հետագայվա հարցն է։ Ça մեր ընդհանուր արմա մեր երեխեք, մեր կյանքի հարցը սա։ Կապան Գորիս մխրճված ասած, միտեղ իրանք են միտեղ։ 5 անգամ այդ գրությունը պրոյեկտը արվել է Ռուսաստան դեպի մանենը, ասում ի՞նչ է մեր ճանապարհը, ասում է ես չեմ, չգամ մեր ճանապարհը, ասում է սահմանապազոր կողմ, ձեր կողմը, մեր կողմը, թոնստե։ Դե իմ ասի սաղ վերցրեցի, էլի 2 մետր էլ մի վերցրու։ Ինչ ասին, կս ամեն ինչ անում է կոնկրետ հենց իրանց պատակը սա է, որ իրանք շատ մոտիկ կնեն մեր հետ։ Մի ուզում ես, որ